Եթե մենք ունենայինք արդարադատություն, արդարադատությունը կվերաբերվեր մեր ազգի նկատմամբ ավելի ուշադիր եւ սրտացավով եւ իրականում այդ ամենի մեջ օրենքով։ Բայց ունեն իրենք հրահանգ ոչնչացնելու հային եւ ոչնչացնում են, ոնց կարողանում են։ Բոլոր հնարավոր ճանապարհներով եւ անհնարին։ Սա ումից պետք է ունենա թիվ 1 պատասխանատուից, ով որ խոսում է չորրորդ հանրապետությունից, այ դրա համար ստեղծում են իրենց համար համերգներ, որ ցույց տան, որ տեսեք չորրորդ հանրապետությունը ինչ ուրախ եւ երջանիկ է։ Ինչ արեցիք դուք արա, դուք вообще ինչ իրավունք ունեք խոսեք հանրապետություններից, դուք հանրապետությունը ոչնչացնում եք, դուք ազգը ոչնչացնող եք, ով եք դուք, որ խոսեք կամ դու ընդհանրապես։ Մերվել, ներել, համակերպվել նշանակում է դավաճանել։ Դավաճանել ձեր մարդկային սկզբունքները, դավաճանել ձեր բարոյականությունը, դավաճանել ձեր ընտանիքները, դավաճանել երկիրը, դավաճանել ձեր գաղափարախոսությունը։ Ոչ մի ներում չունեն սրանք։ Ոչ մի պարագայում։ Եվ ինչքան հնարավոր է պետք է ցույց տալ, որ ժողովուրդը համամիտ չի եւ չի համակերպվում այս բեսպրիձելի հետ։ Սա բեսպրիձել է թուրքական խամաճիկների, թուրքի դեմ չոքողի, թուրքի դեմ կզողի քայլերը։